Բարև ձեզ։ Ըստ առողջապահության նախարարության պետք է մինչև հոկտեմբերի 1-ը կամ պատվաստվել անվճար կամ դրանից հետո 2 անգամ թեստ հանձնել վճարովի ամսական։ Որ պատվաստվել եմ առաջին։ Ինչպես եք վերաբերվում այդ պարտադրանք։ Չգիտեմ, իմ դուրը չի գալի, բայց համարյա տիպողական է։ Դժվարանում եմ պատասխանել։ Ինչ հակացուցված է պատվաստումը առողջական պատճառով։ Իսկ այդ ուղությամ չեմ մտածել։ Իսկ ընտանիքում ես պատվաստված եի արդեն։ Ես չեմ կարծում ոչ բոլորին հարմար կլինի իմ կարծիքով ֆինանսական առումով։ Աշխատող, եթե նույնիսկ չես էլ աշխատում, ավելի վատ։ Իսկ դուք պատվաստվել եք։ Ոչ, ես չեմ պատվաստվել, չեմ հիվանդացել, ամենայն դեպս առայժմ։ Իսկ պետությունը տալիս է 30-40 հազար դրամ, որ ուզում է այդքան։ Չէ՞ որ երբ որ հաշվարկ են անում, ինչքան են շտրաֆ տալիս, ըստ աշխատավարձից են, չէ՞, տոկոսը հաշվում, ոչ թե աշխատավարձից ավել։ Ճիշտ է։ Այո։ Իսկ ամենաքիչ ինչքան է մարդ ստանում, 26,000։ Ճիշտ է, փարոսը։ Ինքը ոնց կարա տա։ Դուք պատվաստվելու եք։ Եթե ես տնից դուրս գալու լինեմ, այն ժամանակ կպատվաստվեմ։ Իսկ ընդհանրապես հա, պետք է պատվաստվեմ։ Միգուցե նրա համար, որպես այդ երկրից դուրս գամ, ճիշտ ասած, որտեվ այդ երկիրը ինձ պահապան չի։ Դե իմ կարծիքով պիտի բոլորն է պատվաստվեն, որ կարողանանք այս համաճարակին դեմ դուրս գալ։ Ես հենց հիմա պատվաստվելուց եմ գալիս։ Համոզված եք, որ կօգնի դրական առումը։ Դե եթե դեղերը արդյունավետ են, կօգնի։ Իսկ այդ պարտադրանքին ինչպես եք վերաբերվում։ Պարտադրանքը, դե կարծում եմ այլ երկրներում ավելի շատ են պարտադրում, քան մեզ մոտ, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Ֆրանսիայում, այդտեղ ավելի շատ սահմանափակումներ կան, քան մեզ մոտ։ Եվ պարտադրանքը ինձ թվում է պետք է, անհրաժեշտություն է։ Ով որ չի ուզում պատվաստվի, թող 14 օրը մեկ թեստ հանձնի։ Շնորհակալություն։ Որպեսզի համավարակի դիմաց առնենք։ Շնորհակալություն։ Երեք ժամանակ չունենք պատասխանել։